Բարև ձեզ, երկրի հարց ծրագիրն է եթերում։ Այսօր հայոց նորագույն պատմության ամենափառահեղ օրերից մեկն է։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշում է անկախության 20 տարին։ Սրանից ուղիղ 20 տարի առաջ, 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում ընդունվեց հռչակագիրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության մասին, իհարկե հետո արդեն դեկտեմբերին տեղի ունեցավ հանրաքվեն։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հոյիդա բյուրոյի անդամ, ազգային ժողովի Հոյիդա խմբակցության ղեկավար Վահան Հովանեսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Վահան Հովանեսյան, ստացվել է այնպես, որ այս ամբողջ ընթացքում մենք ասելով Ղարաբաղ, ավելի շատ հասկացել ենք Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթաց։ Խոսել Ղարաբաղի մասին, ավելի շատ խոսել ենք կարգավորման գործընթացի մասին։ Հիմա սեպտեմբեր 2-ը անկախության այս տոնը նաև առիթ է խոսելու հենց Ղարաբաղի մասին, ավելի ոչ միայն եւ ոչ այնքան բանակցային գործընթացի, այլ հենց Ղարաբաղի մասին, անցած այս 20 տարիների անցած ճանապարհի, ձեռքբերումների, նաև բացթողումների մասին։ Ինչ է կարծում այս 20 տարիներին, որոնք կարելի է առանձնացնել որպես ձեռքբերում Լեռնային Ղարաբաղի անկախ թողոց չճանաչված հանրապետության համար։ Ձեր խոսքի դրամաբանությանը հետևելով, ես հավանաբար չպետք է խոսեմ բուն հաղթանակի մասին, այսինքն Լեռնային Ղարաբաղի ազատագրման, դրա շուրջ գտնվող հայկական տարածքների ազատագրման մասին, որովհետև սրանք են հենց այն ֆոնը ստեղծում, որի շուրջ պատտվում է այն, ինչ անվանեցիք Ղարաբաղյան հակամարտության կարգավորում եւ այլն։ Ես ասեմ ձեզ, որ նրանք, ովքեր հաճախ են եղել Ղարաբաղում եւ տարբեր հատվածներում Ղարաբաղի, տեսնում են, թե Լեռնային է Ղարաբաղը Մուղանի դաշտավայրի նկատմամբ։ Լեռնային Ղարաբաղի արևելյան հատվածները հեզասահորեն լեռներից իջնում են դեպի բլուրներ, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է ավարտվում հայկական լեռնաշխարի արևելյան եզրը, եւ հետո մինչեւ Կասպի ծով անգամ բլուր չկա, եւ նույնիսկ բնակլիմայական այս պայման տարանջատումը հստակ ցույց է տալիս, որ տարբեր տարածքների մասին է խոսքը, դրանք երբեք չեն եղել մեկ միավորի մեջ, բացառությամբ սովետական տարիներին արհեստականորեն։ Նույնիսկ հնագիտական մշակույթները մինչև այդ վերջին եզրերը, օրինակ Ուզերլիք թեփե աղդամի մոտ, որ հնագույն հուշարձաններից է, այլևս դեպի արևելք չեն կրկնվում, շատ ավելի խղճուկ հետամնաց մշակույթ էր մինչև Կասպի ծով տիրում, հիմա էլ է այդպես։ Ես նկատի ունեմ, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի համար կենսական նշանակություն ունի։ Եթե Ադրբեջանի կամ նրա հովանավորների համար դա ազգային առաջացող ազգի ինքնագիտակցության խորհրդանիշ է, կամ գիտեք արժանապատվության խնդիր է, ագահության խնդիր է եւ այլն, մեզ համար կենաց մահու, մենք շատ լավ հասկանում ենք, առանց Ղարաբաղի մենք չենք լինի։ Բայց սա հասկանում ենք նաև 88-ին, սա միշտ էինք հասկանում, մինչև 88-ն էլ, բայց հենց առաջացավ հնարավորությունը, այդ մասին խոսվեց բարձրաձայն, բարձրաձայն խոսելուն հետևեցին ադրբեջանական ջարդեր, դրան հետևեց զինված ապստամբություն հայ ժողովրդի և հաղթանակ ազատագրական պատերազմում։ Բայց այդ գիտակցությունը արդյոք մեզ բավարար դասեր տվեց, թե ինչից մենք պետք է խուսափենք հետագայում եւ ինչի մենք պետք է ապավինենք եւ ինչ պետք է անենք։ Այստեղ իհարկե շատ կարեւոր է։ Մարդեն գալիս ենք իմ հարցին, որ այս 20 տարիների ընթացքում հիմա իհարկե շատ բան արվել է։ Շատ բան արվել է այն առումով, որ հայության նախ եւ առաջ խոսենք արտաղարաբաղյան գործոնների մասին։ Ղարաբաղը ամբողջ հայությանը միավորող հիմնական ցեմենտն էր, հիմնական ցեմենտո ուժը, տարբեր քաղաքական կուսակցությունների, նույնիսկ իրարամերժ քաղաքական ուժերի, հայության տարբեր հատվածների, ջավախկով, արևմտահայությունով, սփյուռքյան տարբեր գաղութներով եւ իհարկե հայաստանցիներով ու ղարաբաղցիներով, այս ցեմենտը հանդիսացավ Ղարաբաղը։ Սա ազգային շարժման համար հսկայական նշանակություն ունեցավ, շեղվեցինք։
Հետո մենք սկսեցինք մտածել Ղարաբաղի տնտեսական զարգացման մասին, ներդրումներ, տնտեսական զարգացում, գյուղատնտեսություն եւ այլ, նորից շեղվեցինք, որովհետեւ մենք չհասկացանք, մենք չկարողացանք Ղարաբաղը այնքան գրավիչ դարձնել, այնքան գրավիչ դարձնել ներդրողների համար, հայաստանցի, սփյուռքահայ կամ ընդհանրապես արտասահմանցի, որ այսօր անգամ խոսակցություն չլիներ այն մասին, թե Ադրբեջանի դուրը գալիս է, թե չի գալիս, եթե ինչ-որ արտասահմանցի Ղարաբաղ է այցելում։ Եվ ամենակարևորը, ցավոք սրտի մենք չարեցինք, խոսքը գնում է վերաբնակեցման մասին։ Վերաբնակեցումը կենսական նշանակություն ունեցող հարց է։ Եվ վերաբնակեցումը բոլորովին էլ վստահեցնում եմ ձեզ, եթե տեղի ունենար այն ձևով, ինչպես մենք կուզեինք, մենք էինք առաջարկում կամ պլանավորում կամ ծրագրավորում, ինչի համար իհարկե պետք էր պետության ամբողջական ներգրավվածությունը, որը տեղի չունեցավ, ցավոք սրտի, եթե դա տեղի ունենար, ոչ ոք աշխարհում, վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, Հայաստանի պետությանը ընդհանրապես չէր մեղադրի։ Մենք տեսնում ենք, ինչ տեղի ունեցավ Իսրայելում, մենք տեսնում ենք, թե ինչպես ընդհանրապես նման դեպքեր լինում են, երբ տարածքը բնակեցվում է, նույնիսկ առանց, այսպես ասենք, միջազգային օրինական հիմքերի, բայց այդ միջազգային օրենքները, այդ միջազգային իրավական հիմքերը ստեղծվում են վերաբնակեցումով։ Այս սխալը մենք ամենակարևորը թույլ տվեցինք։ Մենք կարծես թե սպասում ենք, որ իրավական հիմքեր լինի, հետո մենք վերաբնակեցնենք, հետո մենք շենացնենք, հետո ներդնենք։ Այնինչ հակառակն է ճիշտը։ Պետք էր անել այդ ամեն ինչը եւ իրավական հիմքերը կստեղծվեին գերազանց կերպով։ Դուք նշեցիք հիմնականում, թե ինչ չենք հաջողել։ Ես մի փոքր ուզում եմ անդրադառնանք նաև մարդկանց հոգեբանական վիճակի այդ ասպեկտների մեջ դիտել։ Տեսեք, այդ Ղարաբաղյան ազատամարտի ժամանակ, ինչի մասին դուք խոսեցիք, կարծես յուրաքանչյուր հայի մեջ հերոս էր արթնացել։ Ոչ միայն նրանց, ովքեր գնացել էին, կռվել էին, մարտնչել էին, նհատակվել էին եւ այլ, այլ նաեւ հայ ցանկացած քաղաքացու մեջ։ Այս տարիների ընթացքում այդ հերոսի զգացողությունը մարդկանց մեջ կարողացանք պահել, պահպանել, որ Աստված մի հարցի հանկարծ, եթե նորից առիթը լինի, այդ հերոսը նորից կարթնանա ժողովրդի մեջ։ Գիտեք, ասեմ, որ սա հենց իմ, ես արդեն պատասխանիս մեջ ասացի, որ արտնացրեց մի նոր զարթոնք էր Ղարաբաղյան շարժումը եւ Ղարաբաղի մասին պատկերացում։ Օրինակ, ես Ղարաբաղում առաջի անգամ Ղարաբաղում հայտնվեցի արդեն պատերազմի ժամանակ։ Մինչև այդ ես ոչ մի առիթ չունեի ուղակի գնալու, եւ շատ-շատ հայեր Հայաստանից կամ Սփյուռքից նույնը։ Այսինքն, ստեղծվեց այս միավորումը, մարդկանց մեջ ազգային ինքնագիտակցության ծնունդ տեղի ունեցավ եւ մարդկանց մեջ ավելացավ դիմադրողականությունը, ազգային դիմադրողականությունը արտնացվեց հենց Ղարաբաղով։ Ես որ ասում եմ, հերոս այդ երեք հաստացա, չէ, հիմա տարբեր տերմիններ են, բայց ես ասում եմ հենց նույնը, ինչ որ դուք։ Եվ իհարկե մենք այստեղ շատ մեծ կորուստներ տվեցինք։ Իհարկե ես նաեւ գիտեմ, որ եթե Աստված մի արածցի հանկարծ Ադրբեջանի որոշ ղեկավարների պարանոիդալ հակումները դրթեն նրանց դեպի պատերազմ, այդ նորից կվերակենդանանա ու կարտնանա, բայց կորուստները շատ մեծ են եղել։ Այն առումով, որ Ղարաբաղյան շարժման սկիզբը համընկավ եւ դա բնական էր։ Սովետական միության փլուզման հետ, Հայաստանի անկախացման հետ, մենք Հայաստանի անկախացմանը Ղարաբաղի անկախացմամբ եկանք, չէ՞, վերջապես Ղարաբաղի սեպտեմբերի 2-ին է, մեր 19-20 օր հետո, չէ՞, առաջինը Ղարաբաղն անկախացավ, Ղարաբաղի անկախությամբ հասանք մեր անկախությանը։ Եվ այդ ճանապարհին իհարկե կորուստներ էլ տվեցինք, բայց որտեղ այդ ամեն ինչը համընկել էր, հայ մարդու մոտ կար հսկայական սպասելիք, կապված այդ ամենի հետ, ամբողջ շղթայի հետ։ Սովետական միությունը փլվում է, բրավո, վերադառնում է ազատությունը, մարդկային ազատությունը, որը ճնշված էր բոլշևիկյան կարգերով։ Մենք անկախանում ենք, վերջապես մեր իղձը իրականանում է եւ այլն եւ այլն։ Արցախը ազատագրվում է, ուրեմն մեր պատմական տարածքների վերադարձն է սկսվում։ Այս երեք իրար հետ փոխկապակցված դրթող ուժերը մարդկանց մեջ շատ լուրջ հույսեր, հսկայական հույսեր էին արտնացրել։
Առաջի հարվածը տվեց բնությունը, երկրաշարժը, 88 թվականի երկրաշարժը, որ մեր հրաշք Գյումրին և հյուսիսային քաղաքները ավիրեց, շատ ծանր հարված էր, բայց դա ֆիզիկական հարված էր, և այդ հարվածին մենք դիմացանք, պատվով դիմացանք, բայց հետո հանկարծ մենք տեսանք, որ ազատությունը պիտի գար, բայց չեկավ, կեղեքիչ բոլշևիկ չինովնիկի փոխարեն, եկավ ՀՀՇ-ական կեղեքիչ չինովնիկը, շատ ավելի անգրագետ, նա գոր է կարդալ գիլեր, հետո մենք հանկարծ տեսանք, որ անկախության փոխարեն, էլի ինչ-որ մեծ աղբերներ կան աշխարում, ոչ պակաս լկտի, ոչ պակաս կոշտ ձերքով մեր կոկորդը բռնած, և սկսվեցին հիասթափությունները, հիասթափություններ, որոնք շարունակվում են մինչև հիմա, մի շարք պատճառներով, բայց երրորդը Արցախի ազատագրումը, Արցախի անկախությունը, այնուամենայնիվ այդ ասպարեզում ամենաքիչ կորուստներն եղան, թեև ապիկար քաղաքականություն է վարվել, մեր դիվանագիտությունը շատ ու շատ սխալները թույլ տվել, տնտեսական, բարոյահոգեբանական եւ այլ եւ այլ եւ այլ անկումներ, բայց այնուամենայնիվ այս ասպարեզում անկումները ավելի քիչ են, եւ ուրեմն նորից վերակենդանացման մեջ Արցախի գործոնը մեծ դեր է խաղալու։ Իսկ այս 20 տարիների ընթացքում ձեր ասած այդ դիվանագիտական ճակատում ինչ հնա Միչայելոց, որպեսզի արդար լինեմ, ասեմ, որ ՀՀՇ-ական չինովնիկին փոխարինեց այն չինովնիկը, որ մինչև հիմա է նստած, որն էլ ավելի վատ է, շատ հաճախ։ Լավ, կգանք, էլի պիտի կարող չասեի կներեք։ Պիտի կգանք։ Իսկ այս 20 տարիների ընթացքում բանակցային գործընթացում ինչ էր հնարավոր անել ըստ ձեզ, այսինքն ունենք այն առավելագույնը, որ հնարավոր էր ունենալ, թե բանակցային գործընթացում։ Գիտեք, շատ դժվար է հիմա այս վեճը տանել, որտեղ դա կոնցեպտուալ հարց է, նախ մենք պետք է մոտենայինք Արցախի հարցին որպես ազգերի ինքնորոշման հարց, թե այնուամենայնիվ կային այլ միջազգային կանոններ, որոնց միջոցով ավելի հասուկը լիներ խնդրի, խնդիրն ավելի ընկալունակ դարձնել։ Ես մի փոքր ավելի պարզաբանեմ հարցս, ասում եք պետք է ներկայացնենք որպես ինքնորոշման հարց, թե այլ ուղղությամբ տանենք, այսինքն գոնե հիմա արդեն ինչ է պարզ դարձել, պետք է շարունակել նույն տրամաբանությամբ եւ նույն ձևաչափով, թե բոլոր դեպքերում արդեն ժամանակն է փոխել ձևաչափն էլ տրամաբանությունն էլ, ու ձևաչափ ասելովի նկատում եւ Ղարաբաղի վերադարձ բանակցային սեղանին եւ Եվրամիության միգուցե ակտիվացում, ինչի մասին արդեն հայտարարություններ կան, կարծես հնչել են, իսկ տրամաբանություն ասելով ծեր ասած մյուս ճանապարհներն են, միգուցե այլ սկզբունքների կամ սկզբունքների առաջնահերթության ճշգրտում, չգիտեմ, իրավական հիմնավորումներ, իրավական տաշտ տեղափոխել կամ միգուցե աշխատել արդեն ժամանակն է միջազգային ճանաչման վրա, այսինքն այս տրամաբանության փոփոխությունը այսօր անդրաժեշտ է, թե պիտի մնանք այս նույն տրամաբանության եւ նույն ձևաչափի մեջ։ Այստեղ շատ կարեւոր է տարանջատել կոնցեպտուալ ճանապարհը, որով մենք տանում ենք Ղարաբաղյան հարցը, այստեղ մենք շրջադարձային փոփոխություններ իրականացնել չենք կարող։ Չենք կարող հենց այն պարզ պատճառով, որ այս ամբողջ երկու տասնամյակի ընթացքում մենք ասել ենք, որ Ղարաբաղի եւ Ղարաբաղի ժողովրդի կամքը գերիշխող է, որ ի վերջո նրանց կամքը պետք է լսվի, նրանց կամքի հիման վրա պետք է կայանա վերջնական հանգուցալուծումը։ Ուրեմն, եթե Ղարաբաղը իրեն առանձին պետություն է հռչակել, եթե Ղարաբաղը որպես այդպիսի առանձին պետություն, պետականություն, իր կենսունակությունն ապացուցել է, ապրում է, շարունակում է գոյատևել, ժողովրդավարական ընտրություններ է անցկացնում, հիմա առնվազը առնվազը իր երկու հարևաններից ժողովրդավարական, նույնիսկ երեք հարևաններից ժողովրդավարական, այս պայմաններում մենք կոնցեպտուալ ուղղությունը փոխելու կարիք չունենք, բայց օրինակ, որպեսզի հասկանալի լինի, մենք հիմա ասում ենք, մադրիդյան սկզբունքները ընդունելի չեն, բայց դա չի նշանակում, որ Մինսկի խմբի ձևաչափը ընդունելի չի, ադրբեջանցիները եւ որոշ ասենք ոչ շատ հեռատես քաղաքագետներ Հայաստանում ասում են, որ
Դե եթե մադրիդյան սկզբունքները ընդունելի չեն, ուրեմն եկեք այս Մինսկի process-ն ընդհանրապես վերջացնենք։ Սա նենգափոխում է հասկացությունների, որտեղ մենք ասում ենք, ոչ, Մինսկի process-ը պետք է մնա։ Մինսկի խումբը ամենապրոֆեսիոնալ խումբն է այսօր աշխարհում, որը ինչ որ տեղեկություններ ունի այս խնդրի մասին, բայց Մինսկի խումբը պետք է սկսի աշխատել ուրիշ մոտեցումներով, այսինքն նորից Ղարաբաղի ներգրավում, վերանայում մոտեցումների այն առումով, որ այս 20 տարիների ընթացքում միջազգային փորձը հսկայական նոր օրինակներ բերեց Էրիտրեա, Կոսովո, Աբխազիա, Ոսեթիա եւ վերջապես Հարավային Սուդան եւ այդպիսի էլի օրինակներ կան, այսինքն ուղղակի կյանքը, պրակտիկան պետք է փոփոխություններ մտցնի այս կանոնների մեջ։ Ուրեմն ոչ թե ֆորմատի փոփոխություն, այլ ֆորմատի ներսում կիրառվող մեթոդաբանության փոփոխություն։ Մենք սրան պետք է հիմա կողմ լինենք։ Եվ այս առումով ես չեմ տեսնում օրինակ, որ մեր դիվանագիտությունը անհրաժեշտ չափով ջանք է թափում, որտեղ մնացած ամենը, որ թվեցիք դուք, տեղավորվում է այդ ֆորմատի մեջ, եւ Ղարաբաղի ճանաչման հետապնդումը եւ Ղարաբաղի հզորացումը տնտեսական, մշակութային եւ այլ սոցիալական առումներով, եւ իհարկե նաեւ պաշտպանունակությունը, այսինքն միշտ պետք է պատրաստ լինել երկրորդ հակահարվածը տալ, եւ Հայաստանը ունի իրավունք, Հայաստանը ասելով, ես տվյալ դեպքում ի նկատի չունեմ Հայաստանի Հանրապետությունը, հայկական կողմի մասին խոսենք, հայկական կողմը կարող է ոչ ադեկվատ պատասխան տալ, այսինքն դա կոչվում է ասիմետրիկ պատասխան։ Ասիմետրիկ պատասխանը նշանակում է, որ երբ քո վրա սնայպերները, որոնք դիպուկահարները, հիմա ընդունված է ասել, դիպուկահարները, որոնք շատ հաճախ ազգությամբ էլ ադրբեջանցի չեն, լկտիաբար երիտասարդ հայ զինվորների են սպանում իդիմաց լուրջ գումարների, նրանք պիտի իմանան, որ 21-րդ դարում նրանց տան հասցեները եւ որտեղ են ապրում իրենց ընտանիքները, շատ էլ դժվար չի ճշտել։ Հիմա այս ասիմետրիկությունը կարելի է կիրառել մի շարք դաշտերում, ես չեմ ուզում հիմա խորանալ այս թեմայի մեջ։ Լավ, անցած տարիների մասին խոսելիս դուք հիշատակեցիք նաև 80-ականների իշխանություններին, հետո եկած իշխանություններին, այսօր ներքաղաքական դաշտում ստեղծվել է մի վիճակ, երբ որ երկխոսում են, հա, այս երկխոսության հետևանքով գոնե տեսականորեն շատ հնարավոր է, որ դառնա տանդեմ համագործակցություն, ինչ ազդեցություն կունենա Ղարաբաղյան խնդրի լուծման վրա։ Ուսումնու մեջ տանդեմ, ես այդ մասը լավ չմբռնեցի։ Իշխանության եւ արտախորհրդարանական ընդդիմության։ Գիտեք, ես տեսականորեն ասում եմ, եթե երկխոսությունը, այսինքն տանդեմ ընդհանրապես գիտեք, չէ՞ ինչին են ասում։ Հա։ Այն հեծանիվներին, որոնք միաժամանակ երկու հոգի են քշում, դրանց երկու տեսակը կա։ Մեկը, երբ հեծանվորդները նստում են իրար կողք, չորս ակնանի հեծանիրը, կան այնպիսիները, որ նստում են մեկը դիմացը, մեկը հետևը։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ սխեմայով աշխատող տանդեմ է սա լինելու, ինչ որ մեկը դիմացը նստում է եւ ռուլը իր ձեռքում է, թե երկու տարբեր ռուլեր են լինելու։ Դա հասկանալը այս պահին էլ կարծում եմ այդքան դժվար չի, եթե հաշվի առնենք նրանց մոտեցումները հենց Ղարաբաղյան խնդրի լուծման հարցի վերաբերյալ։ Մոտեցումների մեջ ինչ որ անհաղթահարելի տարաձայնություններ կան, թե նմանությունների ընդհանրություններ։ Ես մեր իշխանություններին այնքան պատճառներ ունեմ եւ այնքան ասպարեզներ քննադատելու, որ այս հարցում պետք է անկեղծ լինել, թեև իշխանության, այսօրվա իշխանության եւ նախկին իշխանության, որ ՀՀՇ-ներ եւ հիմա ինքն իրեն անվանում է կոնգրես, եթե նրանց մեջ կան նմանություններ, նրանց Ղարաբաղյան հարցում դիրքորոշումների մեջ նմանություններ, որ տարբերում են իրենց մեզանից, ապա այնուամենայնիվ այդ նմանությունները իրենց մեջ այնքան չեն, որ այստեղ ամբողջական սերտաճում տեղի ունեն, առնվազն ես հույս ունեմ, որ իշխանությունը այդ սայթակումը ինքն իրեն թույլ չի տա։ Մենք պետք է հասկանանք, որ այնուամենայնիվ մոտեցումները նույնը չէին, այսինքն ես չեմ կարծում, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության նախագահը կամ ազգային ժողովի նախագահը օրինակ կստորագրեին պատերազմ թե խաղաղություն Լևոն Տեր-Պետրոսյանի հանրահայտ հոդվացի տակ, կամ ամբողջությամբ կընդունեին նրա առաջ քաշած թեզերը։ Առնվազն հրապարակային քաղաքականության մեջ մենք դա չենք տեսնում, եւ ուրեմն դա նույնացնել այնուամենայնիվ ճիշտ չէի գտնի։
Լավ, մեր իշխանությունները ուղղակի այնքան ուրիշ ասպարեզներում այնքան սխալ են թույլ տվել, որ շատ հաճախ հայտնվում են մի վիճակի մեջ, երբ պարզապես բառապաշար համապատասխան չունեն, չեն կարողանում ադեկվատ պատասխանել շատ նենգ մեղադրանքների։ Օրինակ, ես ձեզ ասեմ, որ ամենավտանգավոր քարոշչությունը Հայաստանում նա է, որը խփում է այն իմ ասած երրորդ հենասյունին, երբ ասում են, որ Ղարաբաղի պատճառով, Ղարաբաղյան պայքարի պատճառով, հարցի չլուծված լինելու պատճառով է հայ ժողովուրդը տկար, հայ ժողովուրդը սոված, հայ ժողովուրդը աղքատ և դժբախտ։ Սա ասում են կոնգրեսականները, բայց որովհետև, և դա սուտ է իհարկե, բոլորս գիտենք, որ դրա պատճառով չի, բայց որովհետև իշխանություններն էլ հոգու խորքում գիտակցում են, որ իրենց վարած գործունեության հետևանքով ժողովուրդը այո և մերկ է, և սոված է, և արտագաղթում է, և դժբախտ է իրեն զգում, չեն կարողանում ճիշտ պատասխանել, պատասխանը ճիշտ չեն կարողանում գտնել։ Սա իսկապես լուրջ պրոբլեմ է։ Պարոն Հովանեսյան, երբ հասկանալի է ձեր կուսակցությունը իր ուղեկիցն ունի և Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում և հայթուրքականի հարցում, և այն ժամանակ, երբ որ դուրս եկաք դուք կոալիցիայից, գոնե հանրային ընկալման մեջ այնպես է, որ տպավորված, որ ձեր անհամաձայնությունը հիմնականում այս արտաքին քաղաքական հարցերով է պայմանավորված, իսկապես դա այդպես է թե չէ, և այս վերջի շրջանի ակտիվացումը կուսակցությանը, չեմ ասում նախկինում ակտիվ չի եղել, հատկապես խորհրդարանում պարզ է, որ միշտ էլ ակտիվ եղել է, բայց հրապարակային միջոցառումների մասով, հանրահավաքներ և այլն, ինչով պայմանավորել։ Նախ ասեմ, այսպիսի մի ֆորմուլի մասին խոսենք։ Իշխանությունը սահմանափակում է երկրում իրական ռեֆորմներ իրականացնելու գործընթացը, հրապարակավ իհարկե դրա մասին հայտարարվում է, քայլեր են կատարվում, թղթեր են ստորագրվում, ժողովներ, հայտարարություններ, օրենքներ և այլն, միջազգային ինչ-որ հանձնաժողովներ, իրականում ռեֆորմները առաջ չեն գնում, որովհետև իշխանությունը մտովի մի սահման է գծել, որ եթե ռեֆորմները դրանից անդին անցան, իշխանությունը իր իշխանություն պահելու, անընդհատ վերարտադրելու հնարավորությունը կպակասի, թուլանա, միգուցե կորչի։ Ռադիկալ ընդդիմությունը, որը սկզբում ջարդենք փշրենքի վրա էր, հետո մոնղոլ թաթարների ծեր խոսում, հիմա մոնղոլ թաթարների հետ բանակցում է, ինչպես Երևանում ասում են, մոնղոլ թաթարական լուծը ավարտվեց մոնղոլների և թաթարների միջև երկխոսությամբ, բայց անեկդոտ է։ Հիմա հասկանում եք, այս ընդդիմությունն էլ իր համար սահման ունի, ինքն էլ իր սահմաններն է գծել, որ մինչև որտեղ կարելի է, մինչև որտեղ չի կարելի։ Իհարկե, այդ սահմանը հավանաբար լողացող է, այդ ենք դեռ առնվազն տեսնում։ Մենք էլ մերը ունենք, մեր սահմանը, մեր գործողությունների սահմանը երկրի անվտանգությանը ցանկացած սպառնալիքն է։ Երբ մենք տեսնում ենք, որ այդ սպառնալիքը սկսում է դառնալ ռեալ, մենք ինքնազսպմամբ կարողանում ենք կասեցնել, կամ փորձում ենք կասեցնել այդ վտանգը։ Ուստի և երբ մենք դուրս եկանք կոալիցիայից, ասեմ ձեզ, որ բագաժ, այսինքն անհամաձայնություններ իշխանության հետ, իշխանության կոալիցիայի մեջ մտնող այլ քաղաքական ուժերի հետ նաև ինչ-որ չափով կուտակվել էր արդեն բավականին շատ սոցիալական ոլորտում, լիբերալ տնտեսության վարման ձևերի ոլորտում, անարդարությունների, ուժային համակարգի և բազմաթիվ այդպիսի բաներ կային։ Բայց այնուամենայնիվ կրիտիկական զանգվածը դեռ չէր կուտակվել, կրիտիկական զանգվածի այն վերջի կաթիլը, այո, այդ հայ թուրքականն էր, որտեղ մենք հասկացանք, որ մեր ինքնազսպվածությունը այլևս անիմաստ է դառնում, որովհետև մենք ինքնազսպված ենք մի ճակատում չվնասելու համար, բայց մյուս ճակատում հանկարծ պարզվում է մի ճեղք է առաջացել կամ առաջանում, և ինչպես տեսանք, ճեղքն առաջացավ և հիմա լայնանում է։ Ես անհամբեր սպասում եմ այն օրվան, երբ մեր բարձրաստիճան դիվանագետները կհայտարարեն Թուրքիայի կողմից պրոտոկոլները օրակարգից դեն նետելը, որպես մեծագույն հաղթանակ մեր դիվանագիտության։ Սպասում եմ, երբ են հայտարարել։ Հիմա այս իմաստով ցանկացած
քաղաքական ուժ, պատասխանատու քաղաքական ուժ ունի որոշ կաշկանդումներ, բայց այն գործունեությունը, որ մենք վարում ենք խորհրդարանում, որ եւ վարում ենք եւ վարելու ենք, որը ակտիվ է, որը պայքարող է, մարտնչող է, մեզ հաջողվում է օրինագծերի մեջ փոփոխություններ մտցնել, ինչ որ բան թույլ չտալ, որ գա, ինչ որ բան անցկացնել, եւ դա նորմալ պարլամենտական process է, այստեղ թշնամանքի մթնոլորտում չի այդ ամեն ինչը կատարվում, բանավեճի, բայց ոչ թշնամանքի, բայց կան բաներ արդեն, որ ուղղակի ճնշող ֆիզիկական ուժով, մարդականակով լուծվում են այնպես, որ մենք ուղղակի այլևս այլ մեթոդ չունենք, քան պարլամենտական մեր 16 հոգանոց ֆրակցիային գումարել փողոցի ճնշումը, գումարել ժողովրդի ճնշումը։ Եվ հիմա դա հենց դա է, մեկնարկը Գյումրիից է սկսելու պատահական ընտրություն է, թե ինչ որ ոչ, պատահական ընտրություն չէ։ Պատահական ընտրություն չէ, նաև հաշվի առնելով ժամանակահատվածը, վերջապես Երևանը այսօր բազմաթիվ միջոցառումների մեջ է, որոնք կապված են այս կամ այն չափով անկախության 20-ամյակի հետ, եւ Գյումրին հանիրավի մոռացված է շատ-շատ հարցերում։ Իսկ գյումրեցու տեսակը այնպիսին է, որ եւ կիրթ ժողովուրդ է, եւ մարտնչող, այսինքն եթե ճիշտը մարդիկ ընկալեն, օրինակ առանց մեր մասնակցության, փաստորեն մենք տեղական նախաձեռնությամբ սկսվել են արդեն լուրջ հոսքեր դեպի քվեն ուժը շարժում, մարդիկ ստորագրում են, միանում են եւ այլն, ինչը հուսադրող է, որտեղ վերջապես քվեն ուժը շարժումը քաղաքական աֆիլիացիա չունի, ոչ մի կուսակցության չի պատկանում, կապ չունի, որ նախաձեռնողը եղել է դաշնակցություն եւ մի քանի այլ կազմակերպություն միասին, բայց դա բոլորովին չի նշանակում, որ քվեն ուժեի միացողը անպայման պիտի քվեարկի դաշնակցությանը կամ ասենք ժառանգությանը, ոչ, նա կարող է քվեարկի ում ուզում է, մենք հավաքում ենք մարդկանց, որոնք պատրաստ են տեր կանգնելու իրենց քվեին։ Իսկ հանրահավաքում ինչ խնդիրներ են կանդրադառնալու Գյումրի հանրահավաքի նկատի ունեմ, քանի որ հենց վաղն է, չէ՞ կարծեմ։ Վաղն է։ Վաղն է, ժամը 6-ին է տեղի ունենալու թատերական հրապարակում, եւ բոլոր նրանց երևանցիներին, ով այդ ժամերին այդ կողմերը կհայտնվի, հրավիրում ենք, հույսով եմ, որ նաեւ գյումրեցիներն են մեզ նայում, եւ բոլորին վաղը 6-ին հրավիրում եմ հանրահավաքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զրույցի համար, այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Հոյդաբյուրոյի անդամ, ազգային ժողովի Հոյդախմբակցության ղեկավար Վահան Հովանեսյանի հետ։ Ամենացեք։